Բարի լույս։ Ես Սոֆի եւ Եվայի մայրիկն եմ։ Այսօր ձեզ համար կպատմեմ ջանուար տարի կոնֆետի անձրևը հեքիաթը։ Մի անգամ քաղաքում անձրև է գալիս։ Երեխաները անձրևի փոխարեն երկնքից կոնֆետներ են թափում։ Իրանք տարկուտի նման էին, բայց պիտակ չէին, այլ գունավոր։ Կարմիր, կապույտ, կանաչ, նարնջակուն։ Մի տղա փորձեց կանաչ կոնֆետը և տեսավ, որ այն խնձորի։ Մի ուրիշ տղա կերավ կարմիրը և տեսավ, որ այն ելակի։ Երեխաները շատ ուրախացան ու իսկական կոնֆետներ են ու սկսեցին լցնել իրենց գրպանները։ Ինչքան լցնում էին, կոնֆետները չէին պակասում, անդադար գալիս էին։ Երեխաները դպրոցից գնալուց հասցրեց լցնել իրենց պայուսակները։ Տատիկները լցնում էին իրենց զամբյուղները, իսկական տոներ, իսկական։ Բժիշկները հրամայեցին, որ այդ օրը բոլոր բալիկները լիքը կոնֆետներ ուտեն ու իրենց փորիկները չցավի։ Անցավ մի քանի օր, բոլորը սպասում էին, որ նորից կոնֆետի անձրև գա, բայց այդպես է, այլևս կոնֆետի անձրև չէ կա։ Այն այդ մի անգամի է։ Եվ դիտեք երեխաներ, այսօր առավոտյան ինչ տեղ ունեցավ։ Մի բակում էր կոնֆետի անձրև եկավ, և ընկեր Լիլիթն ու ընկեր Անժելան զամբյուղի մեջ հավաքեցին կոնֆետներ ձեզ համար։ Տեսեք, կախարդական կոնֆետները։ Ունեք երեխաներ։ Եվա, բայց Սոֆի կտար բժիշկներին, քո մոտ շատ ասում ես, չորս ունի։